Պարոն Խոդրյան, ընդհանուր գործը ինչ վիճակում է, գործից ինչ կա, այդ տեսանյութը ասում եք, որ մոնտաժված էր պրոֆեսիոնալ, դուք չեք պատրաստվում այդ առիթով հայց ներկայացնել, այսինքն պատվիրված էր նախորոք այդ տեսանյութը։ Չեմ կարող պնդել այդ տեսանյութը պատվիրված էր, թե ինքնագործունեության արդյունք էր, բնականաբար իրավական քայլեր հաջորդելու են, բայց նաև կսպասենք դատախազության հետագա գործողությունով, տվստեղության դատախազության լիազորությունների շրջանակում է առաջին հերթին իրենց ենթակայության վարույթներում հանցագործության հատկանիշներ հայտնաբերելիս դրան պատճաճ իրավական ընթացք տալ։ Եթե դատախազությունը դա չանի, բնականաբար հաջորդ քայլերով մենք դա կնախաձեռնենք, գուցե նաև սպասենք ինչ-որ ժամանակ անցնի, հաշվի առնելով վերջին շրջանում իրավապահ մարմինների ոչ այնքան բարեխիղճ վարքագիծը, գուցե որոշ ժամանակ անց այդ հարցը բարձրացնենք, այսինքն չեմ պնդում, որ մենք վաղը եւ այդ հաղորդումը ենք ներկայացնել ազգային անվտանգության ծառայություն, բայց այդ հարցը բնականաբար անտեսված չի մնալու։ Գործի դետալների մասին, հանգամանքների մասին չեմ կարող ասել, որտեղ այս պահին վաշվում է նախաքննական գաղտնիքով, բայց առաջիկա հնարավոր առիթով, երբ որ օրենքով թույլատրելի կլինի, տվյալները կհրապարակվեն ու բոլորը կհամոզվեն։ Վերաբերում, որ հենց Վարուժան Մկրտչյանը, ով տեսանյութով երևացողն է, նա ազատության մեջ էր, իսկ պարոն Թավադյանը, ում այսպես ասում դեմ ցուցում էր դրված, նա կալանքի տակ էր, սրան ինչ ասեք։ Այդ հարցը միշտ բարձրացրել ենք, բայց ոչ թե կոնտեքստով, թե ինչի Վարուժան Մկրտչյանը ազատազրկված չի, այլ թե ինչու պարոն Թավադյան ազատազրկվում։ Ու գործնյութերին ծանոթանալով կարող եմ ասել, որ այստեղ ընդհանրապես որևէ հանցագործության մասին խոսք լինել չի կարող, ինչպես պարոն Թավադյան, այնպես էլ Վարուժան Մկրտչյանի կողմից։ Ես մի քիչ այլ տեսանկյուն ունեմ, Վարուժան Մկրտչյանը ձերբակալված չի, որտեղ լրատվամիջոցի սեփականատեր չի։ Մի քիչ միգուցե սա հումորով ինչի, բայց ես ձեր կարող եմ ներկայացնել, որ Վարուժան Մկրտչյանը ուղղակի նաև այդ պատճառով ձերբակալված չի։ Գիտեք, կա տենց կարծիք, ու ես կիսում եմ այդ կարծիքը, որ սենց հանգիստ ամեն ինչը չի անցնելու իմ համար, հնարավոր է շուտով ինչ-որ նոր փորձեր լինելու, նոր քրեական գործերի համապատասխան ես կուզեի հայտարարեի, որ այդ լրիվանի մաստ գործողությունները ես մնալու եմ իմ ուղու վրա, ես կուզեի մի հատ պահել նշեի, բազմակտիվ անգամ հնչվելա, որ TV5 5-րդ ալիքը ինչ-որ ուղղորդված է, ինչ-որ ցուցմունքով աշխատում, ես կուզեի նշեի, որ TV5-ի պրոֆեսիոնալ կազմը բարձր դասի պրոֆեսիոնալներ են աշխատում TV5-ում, ես երբեք իրանց գործերում չեմ խառնվել, իմ մոտ մի հատ պայման կա, որ TV5-ը հասարակությանը տա օբյեկտիվ ինֆորմացիա Հայաստանից ու աշխարից, ու տա հնարավորություն հասարակությանը այդ ինֆորմացիան ունենալու, ոչ մի ուրիշ բան ես TV5-ի կազմին չեմ, աշխատակազմին չեմ ասել։